Ցայգն Ալբանդյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտում տեղակայված հանրաքվեի 34-02 տեղամասում մասնակցությունը նախագահի գնահատմամբ նորմալ է։ Հանրային ժողովականներ կտեղում են բացակայած են նաև դիտորդները։ Նորմալ է երևի օրը նոր է փասում մարդիկ կիրագեն օրեն արտանում ազատ են պետական։ Դուք հայերաբար նշում եմ մոտ, թե ինչքան մարդիկ գալիս գնում է կենտրոնների տանուշ քաղաք։ Տեղամասում անհրաժեշտություն առաջացավ դիտորդին բացատրել, թե անձնաժողովի նախագահ համլեց Ռոխանյանի ասած ՆԿ-ն ինչ է նշանակում։ Շատ ընտրողների պետք է բացատրել, թե քվեաթերթիկը վերցնելուց հետո որ ուղղությամբ պետք է գնալ և ինչպես պետք է հասնել քվեախցիկին։ Yeah.
Կառույցում տեղակայված հանրաքվեի 34-03 տեղամասը եւս ընտրողների պակաս չունեցավ, որոշակ գյուղումների անհրաժեշտություն ունեցավ նախագահը կապված հանձնաժողովականների հետ, ելույթները նախապես կտրել պետք չէ, հրահանգեց նախագահ Ռուզաննա Բաղդասարյանը։ Այս տեղամասում թույլ տեսողները և բրայլեն այբուբենից օգտվողները խնդիրների չեն հանդիպի, վստահեցրեց նախագահը։ Տեղամասում մեծ ուշադրությամբ աշխատում է անձնագրերն ու ծրարները կնի քող հանձնաժողովականը։ Կայված հանրաքվեի 34-06 տեղամասում թույլ տեսողություն ունեցող ընտրողը պահանջեց քվեարկության իր հետ եկած տեկին Ռիմայի օգնությունը։
Ընդհանուր առմամբ այս տեղս նախագահի կուտակումներ խնդիրներ չեն ծագել, ընթացքը հանդարտ է գնահատվում։ Արմեն Հիմինեսյան, Խան Հովանեսյան այսօր։